տեղամաս մարդ բերելու։ Առանց տեխնոլոգիաների ընդդիմությանը ձայն տված մարդիկ եկան, քվեարկեցին եւ այսօր ընդդիմությունը կարողացել է իր քվեներով ճանապարհ հարթել ընդդիմադիր քաղաքապետի տեխնացուի համար։ Ես մեծ հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետությունում ընդդիմությունը կկարողանա ճանապարհ հարթել ապագա իշխանապողության համար, թե ինչ ճանապարհով դա կլինի, դա արդեն այլ հարց է։ Սարիկ Մինասյանն ասաց, որ եթե ինքը անցողիկ շեմը հաղթահարած պրոիշխանական ուժերի հետ միավորվեր, ինքը դա կաներ կոալիցիոն հուշագրի սկզբունքով, ոչ թե այս, որի դեպքում որևէ պատասխանատվություն այդ ընդդիմադիր ուժերը չեն կրելու Վարդան Ղուկասյանի որոշումների համար, այդպես է։ Ոչ, ինչ ուզում է թող ասի Սարիկ Մինասյանը։ Կրելու եք պատասխանատվություն։ Մենք հայտարարել ենք, որ ավագանու նիստերին մասնակցելու ենք եւ իրականացնելու ենք այն բոլոր գործառույթները, որը վերապահված է ավագանին։ Մենք չենք ստանձնում ոչ մի պաշտոն, ոչ մի նախապայման առաջ չենք բերում, այլ աշխատելու ենք որպես ավագանի, մեր խղճի մտոք, մեր ունակությունների ու գիտելիքների մտոք։ Շատ քննադատվեց Վարդան Ղուկասյանի վերջին ճեպազրույցում հայտարարությունը, որ ինքը կողմ է միութենական պետությանը Բելարուսի սկզբունքով, ձեզ ասում են, որ այդ ուժերն էլ փաստորեն միասնական, մեզ ուզում են դարձնել գուբերնիա։ Դուք կոնկրետ ինչ դիրքորոշում ունեք այս հարցում։ Ես կարծում եմ, որ պարոն Ղուկասյանի մասնավոր անձնական կարծիքն է դա եղել եւ ընդդիմության այլ ներկայացուցիչները չեն կարող պատասխանատվություն կրել պարոն Ղուկասյանի անձնական մասնավոր կարծիքի վերաբերյալ։ Կարծում եմ, որ դուք հիմա հնարավորություն կունենաք նրան այդ հարցը ուղղել։ Իսկ դուք կոնկրետ կողմ եք, որ միութենական պետություն դառնանք։ Ես կողմ եմ Հայաստանի Հանրապետության անվտանգ, խաղաղ, զարգացող, ժպտացող ապագային եւ աշխարհաքաղաքական վեկտորների, ուղղվածությունների ու վայրիվերումների մասին կարծում եմ, որ այս բանը խոսելը ժամանակավրեպ է։ Վարդան Ղուկասյանը նախորդ անգամ ձեզ ասաց, հիշում եմ այն երգը Վարդան ջիպը դուր կռուգում տամ, դուք էլ դրել եք ոնց որ այդ երգը ձեր էջում, այդտեղ իր հասցեին ինչ որ վիրավորական կամ հեգնական բանկար դրա համար էր ակնարկում, որ գիտեմ ինչ է կարել իմ համար։ Երբևից է իմ մասնագիտության ընթացքում, որից գալի հատված է եղել է հումորը, երբեք ոչ մի դեպքում ոչ մեկի հանդեպ վիրավորական ոչ մի բան չի եղել եւ հումորին պետք է վերաբերվել հումորով, պարոն Ղուկասյանը դեպ այդպես էլ վերաբերվել է, որովհետեւ իր կառավարման հենց առաջի թե երկրորդ տարում էր, երբ որ Կարծոյիցո Հայաստան հեռուստածրագիրը եւ այդ ծրագրի մեջ առաջի ծրագրի մեջ 3 երգ է եղել Վարդան Ղուկասյանի, Ֆելիքս Պիրումյանի, դեպ այդ ջիպը դուր կռուգում տամ, իրականում վերաբերվում էր Ֆելիքս Պիրումյանին, ով այն ժամանակվա մարզպետն էր։ Եվ կարծեմ երրորդ երգը Սերժ Սարգսյանի մասին էր, հաջորդ ծրագրի մեջ եղել է եւս 3 երգ, կարծեմ Ռոբերտ Քոչարյանի, Պուտինի ու Հռոմի Պապի մասին։ Այնպես որ այդ ժամանակահատվածում այն գործով, որով որ մենք զբաղվել ենք, որով ուրախություն ենք դարձել բերի Հայաստանի Հանրապետության հեռուստադիտողին ու գյումրեցի հեռուստադիտողներին մասնավորապես, որովհետև այդ ժամանակ այնպես է ստացվել, որ նկարահանումները, որ վերջացնում ենք, շատ հաճախ տուն էի գնում այն ժամին, երբ որ մեր ծրագրի եթերն էր։ Ես Գյումրիի բոլոր բաց պատուհաններից մեր ծրագիրը լսելով գնում հասնում էի տուն։ Այնպես որ իմ կյանքի ու իմ մասնագիտության արած յուրաքանչյուր րոպեի, յուրաքանչյուր պահի համար ես ուրախ եմ ու հպարտ եմ, ու նաև շատ լավ է, որ պարոն Ղուկասյանը հիշում է այդ ամենը։ Եվ պարոն Մխիթարյանը թվերից վախացնում եմ, որ դուք Վարդան Ղուկասյանին ընտրելով քամի եք ցանել ու պիտի փոթորիկ հնձեք։ Ինչ դավեր կարող են նյութել Գյումրիում ու ինչ փոթորիկի մասին են ակնարկում։ Իսկ ում են վախացնում։ Երևի ձեզ ընդդիմությանը, որոնք ես գյումրեցի եմ, Գյումրիի բարքերը գիտեմ, գյումրեցիների գլխից մի մաս պակասի։ Գյումրեցիների գլխից մաս չի պակասելու, ես չգիտեմ իրենք վախեցնում են, թե ինչ են անում, վախեցող մարդ չկա, կարծում եմ։ Այս վերջի 7 տարիների ամեն դեպքում իմ գործունեությունը հենց դրա մասին է խոսում։ Գյումրիի ավագանու մեջ էլ վստահ եմ վախեցող չկա, խոսքը այս պահին արդեն ոչ ընդդիմության ներկայացուցիչների մասին է, որովհետև այո, մենք աշխատելու ենք ընդդիմադիր, բայց աշխատելու ենք օբյեկտիվ ընդդիմադիր։ Մենք աշխատելու ենք հանուն Գյումրիի, մենք աշխատելու ենք ամեն ինչ անելու համար, որպեսզի պարոն Ղուկասյանը այն բոլոր
խոստումները որ տվել է, Իրական։ սկզբունքորեն հավատարիմ մնա այդ խոստումներին։ Եվ նաև ասում է, որ Գյումրիում ապացուցեցին, որ քաղաքականությունը անբարոյականություն է, նաև ՔՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը ձեզ գրել էր, որ Գյումրիում Սերժի եւ Քոչարյանի դուստր տեխնացուներ Ռուբեն Մխիթարյանը, Կարեն Սիմոնյանը վերահաստատեցին, որ խաբեբայ են եւ քցող, հաստատելով, որ իրենք փորձում են խաբեությամբ քվեներ գողանալ։ Թասիբով գյումրեցին պետք է գնահատական տա քրեական գործերը շարլակած Վարդանիկին խաբեությամբ քաղաքապետ դարձնողներին։ Ում եք դուք խաբելու քցել, որ Արթուր Հովհաննիսյանն այսպիսի գրառում է անում։ Շատ ծիծաղել է, որ ան Թասիբ Երևանցին Թասիբով Գյումրեցուն ինչ որ բան է ասում։